Բարև ձեզ, սիրելիներս, մենք տեսეთ շարունակում ենք քննարկել Շիբետ Բհագավատամը եւ այս պահին ուսումնասիրում ենք 3-րդ երկի 6-րդ գլուխը, որտեղ Մայտրեյան ուսուցումներ է տալիս վիդուրային տիեզերքի արարման հետ կապված։ Մենք տեսնում ենք, որ արիացիները բավականին այսպես մանրակրկիտ քննարկում են այդ թեման եւ բավականին վստահ են խոսում նրա հոգեբանական արարչագործության հոգեբանական պատճառների մասին։ Սա շատ կարևոր թեմա է հոգեվոր կյանքի տեսանկյունից, ինչու համար, որովհետև եթե մենք իրոք հասկացանք այս ամբողջ ընթացքում, հատկապես եթե համել Բհագավադ Գիտայի դասախոսություններն ենք լսում, ապա եթե մենք հասկացանք, որ մենք հավերժ հոգիներ ենք եւ նյութական աշխարհ եկել ենք ինչ-որ գաղափարներ իրականացնելու համար, ապա իհարկե մեզ համար, ես երեկ նույնպես դա ասեցի, որ մեզ համար շատ կարևոր է, որպեսզի մենք կարողանանք հասկանալ, թե հոգեբանական ինչ պրոցեսների հաշվին ենք մենք հայտնվել նյութական աշխարհում, եւ դա մեզ հնարավորություն է տալիս, որպեսզի մենք կարողանանք հասկանանք, թե ինչ գործընթացների շնորհիվ կարող ենք այդ աշխարհից դուրս գալ։ Ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ կենդանի էակը ինքը ցուցաբերում է 3 տեսակի ձգտումներ, որոնք իրենք հակասում են նյութական աշխարհին։ Դա է, որ բոլոր կենդանի էակներ իրենք ձգտում են հավերժ կյանքի, բոլոր կենդանի էակները ձգտում են ուրեմն այսպես ճիշտ ընկալել արտաքին աշխարհը, որովհետև այդ ընկալումից է կախված նրանց գործողությունների ճշտությունը, եւ ուրեմն բոլոր կենդանի էակներ իրենք ձգտում են միշտ այսպես անընդհատ լինել երջանիկ։ Մենք տեսնում ենք, որ այո կա հակասություն, որովհետև նյութական աշխարհը իր հերթին կենդանի էակին առաջարկում է ուրեմն առաջի հերթին ժամանակավոր մարմին, խոցելի եւ ժամանակավոր մարմին, երկրորդ հերթին անկատար ընկալում ունեցող մարմին եւ երրորդ հերթին ուրեմն եթե մենք նյութական աշխարհը այսպես հանգիստ ենք թողնում, բանականորեն ասած, ապա միանգամայն ակնհայտ է, որ այդ դեպքում նյութական աշխարհը ինքն իրեն ընդհանրապես տրամադրված չի ոչ մեկին յուրահատուկ երջանկություն տալ։ Այսինքն նյութական աշխարհում երջանկություն ունենալու համար կենդանի էակը պետք է գործադրի ճիգեր։ Եվ սա հակասություն է։ Եթե անձնավորությունը ինքը հասկանում է այդ հակասության, ուրեմն այդ հակասությունը, չէ, նա նույնիսկ այս 3 արգումենտները արդեն բացարձակ բավարար են նրա համար, որպեսզի անձնավորությունը ինքը կարողանա հասկանալ, որ ինքը այս մարմինը չի։ Եվ երբ որ ինքը դա հասկանում է, չէ, այդ գործընթացը, որ ինքը այս աշխարհից չի իրականում եւ ինքը խնդիր ունի վերադառնալ իր հավերժ կացարանը, դառնում է շատ կարևոր։ Եվ հենց այդ կարևորությունը, հենց այդ ճանապարհը եւ սովորաբար կոչում են հոգեվոր ճանապարհ։ Եվ այդ իմաստով իհարկե մեզ համար շատ կարևոր է հասկանալ, թե մենք ընդհանրապես ինչպես ենք հայտնվել նյութական աշխարհում, որովհետև հենց դա մեզ հնարավորություն կտա հետ ուղին, եթե մենք գիտենք ճանապարհը, թե ինչպես ենք եկել, այդ նույն ճանապարհով կարելի է հետ գնալ, չէ՞, process իմինը հոգեբանական տեսանկյունից process-ները հետ ուրեմն развертывание, այդպես էլի հետ շարժելու հաշվին։ Ներեք հայերեն մի քիչ այդքան գրագետ լավ չասեցի։ Եվ այս պահին ուրեմն խոսքը գնում է նրա մասին, որ գլուխը ինքը սկսվեց այն կետից, որ կիսաստվածները իրենք ընդունեցին, որ այս պահին խնդիր ունեն, որն է այդ խնդիրը, այն խնդիրը կայանում է նրանում, որ ինչքան էլ ուզում է կենդանի էակը ինքը իմաստուն լինի, գերագույն Աստծո անձնավորության պլանները, որոնք իրենք շատ մեծ ժամանակի ընթացք են իրենց մեջ պարունակում, սովորական կենդանի էակը իհարկե միշտ չի, որ ի վիճակի է ճիշտ ընկալել
իրականության եւ իրադարձությունների իմաստը։ Կիսաստվածները իրենք ունեն պարտականություն, այսինքն իրենք պատասխանատու են նյութական աշխարհում ընթացող գործընթացների համար։ Եվ կան ֆունկցիոնալ կիսաստվածներ, որոնք իրենք ռեալ շատ կարևոր ֆունկցիաներ են կատարում, թեկուզ մենք կարող ենք հասկանալ, որ անկարևոր ֆունկցիաներ չկան, պրոստը կան ֆունկցիաներ, որոնք իրենք, այսպես էլի մակրո, շատ մեծ պրոցեսների հետ են կապված, օրինակ ասենք տարերքների աստվածները։ Մենք հասկանում ենք, չէ, որ տարերքները դա հիմնված են ամբողջ տիեզերքի հետ։ Ամբողջ տիեզերքը ինքը կառուցված է 4 տարերքներից։ Եվ այն կիսաստվածները, որոնք ղեկավարում են տարերքները, իրենք կարելի ասել ահռելի կալիբր ունեցող ազնվորություններ են, չէ՞։ Եվ հիմա այդ ահռելի հնարավորություններ ունեցողները իրենք ասում են, որ մենք քաչ հասկանում ենք, որ մենք չենք կարող ճիշտ հասկանալ քեզ միշտ, այդ պատճառով մենք բոլորս կոմոդ ապաստարան ենք ընտրում, որպեսզի դու պաշտպանես մեզ նրանով, որ տաս մեզ հնարավորություն, որ մենք միշտ ճիշտ հասկանանք քո մտադրությունները։ Ինչու համար, որպեսզի տիեզերքի աշխատանքը կազմակերպենք այնպես, որ այդ ամեն ինչը ինքը համահունչ լինի քո կամքի հետ։ Այստեղ այնպիսի տպավորություն կարող է ստեղծվել, չէ, որ երբ որ խոսքը գնում է Գերագույն Աստծո ազնվորության կամքի հետ համահունչ լինելը, ապա խոսքը գնում է նրա մասին, որ այս աշխարհում ամեն ինչ կատարվում է Աստծո կամքով։ Կան մարդիկ, որոնք իրենք պատասխանատվությունը այդ հայտարարությունից հետո պատասխանատվությունը միանգամից գցում են Գերագույն Աստծո անձնավորության վրա։ Բայց մենք պետք է հասկանանք, որ Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը ոչ թե պատասխանատու է ամեն ինչի համար, այլ այնքան մենք խոսանք, թե ինչի մասին է այդտեղ խոսքը։ Նյութական աշխարհը վերջնականում ունի այն կերպարանքը, որը ինքը համապատասխան է կենդանի էակների ցանկություններին, նրանց գործողություններին, չէ, այսինքն կենդանի էակները այս աշխարհ են եկել ինչ-որ ցանկություններ իրականացնելու համար։ Երբ որ իրենք այդ ցանկությունները փորձում են իրականացնել, իրենք ինչ-որ կերպ են վարվում ուրիշ կենդանի էակների հետ, ինչու՞, որովհետև նյութական աշխարհում գալիս են էգոիստ կենդանի էակները, եւ էգոիստները իրանք միշտ բախվում են շահերով, բախվում են ցանկություններով։ Եվ այդ բախման ժամանակ ինչ են շարքում բախվում են, դա նշանակում է, որ երկու կենդանի էակ առնվազն ուզում են նույն բանը։ Հասկանում եք, չէ՞։ Եվ այդտեղ մենք հասկանում ենք, որ նյութական աշխարհի կառուցվածքը ինքը այնպիսին է, որ երբ որ կենդանի էակները իրանք հանդիպում են այդպիսի իրավիճակի, որ երկու կենդանի էակ ուզում են նույն բանը, չէ՞, իրանք իրենց միջև ունեն 3 ընտրություն։ Ամենացածր ընտրությունը, պայմանականորեն ասած ամենավայրենի ընտրությունը դա բռնությունն է։ Այսինքն եթե կենդանի էակը ինքը իր մեջ ուժ է զգում, ինքը անմիջապես անցնում է բռնության։ Եվ այդտեղ այն ազնվորության ցանկությունն է կատարվում, ով որ ի վիճակի է բռնանալ մյուսին։ Եվ վերջ։ Երկրորդ մեթոդը, որի կարող են կենդանի էակները դիմել, այդ պարագայում, երբ որ ցանկությունները համընկել են, չէ, դա մրցակցությունն է։ Մենք ձեզ հետ բազմիցս խոսել ենք նրա մասին, որ կենդանի էակները իրենք մրցակցության մեջ են մտնում, երբ որ ունեն որոշակի ռեսուրս։ Ունեն գեղեցկություն, ավելի շատ գեղեցկություն, ավելի շատ ուժ, ավելի շատ հարստություն, ավելի շատ իմաստություն, ավելի շատ փառք եւ այլն, ավելի շատ անկախություն, չէ՞։ Եվ ինչքան որ այդ կենդանի էակի ռեսուրսը ինքը ավելի շատ է, այդքան ինքը վստահ է լինում իր ուժերի վրա, եւ մտնում է մրցակցության մեջ։ Այսինքն խոսքը գնում է արդեն այսպես. արի մրցակցենք։ Ով հաղթեց, նրա ցանկությունն էլ կատարվում է։ Եվ երրորդը դա համագործակցությունն է։ Մենք երեք կակրաս խոսեցինք այդ թեմայով, որ երբ որ արդեն կենդանի էակները համագործակցում են, սա իրականում
նյութական գիտակցությանը հակասող երևույթ է, որովհետև նյութական աշխարհում կենդանիակները բնության մեջ, այսպես բնության օրենքների մեջ կարելի ասել, որ համագործակցություն համարյա թե չկա։ Չէ՞։ Այսինքն շատ հազվադեպ դեպքում է, երբ որտեղ բոլորը խնդիր ունեն, որպեսզի կատարվի իրանց ցանկությունը։ Թեկուզ այո, կարող ենք ասել, մրջյուններն են համագործակցում, ասենք բաներն են, ասենք, մեղուներն են համագործակցում, գայլերն են համագործակցում, չէ՞, առյուծների պրայդերն են համագործակցում, կան ինչ-որ կենդանիակներ, որոնք իրենք հասարակություն են հավաքում, այսինքն խմբովի եւ այդ խմբով էլ ինչ-որ գործողություններ են ծավալում, եւ դա կարելի է իհարկե անվանել համագործակցություն։ Ուրեմն եւ հաջորդը դա համագործակցությունն է։ Այսինքն համագործակցության մեջ տեղի ունենում այսպես, որ եթե այդ ցանկությունը ինքը այնպիսին է, երբ են համագործակցում կենդանիակները, երբ որ ցանկությունը ինքը այնպիսին է, որ մի հոգին չի կարող այդ ցանկությունը իրականացնի։ Օրինակ, ինքնապաշտպանության համար, չէ, մարդուն զենք է հարկավոր։ Այդ քանի անձնավորությունը ինքը իր համար կարող էր մի հատ փայտ կտրեր, սրեր եւ որպես նիզակ օգտագործեր, համագործակցության կարիք չկար, չէ՞։ Բայց երբ որ ազնվոր կենդանիակները մարդը զարգացնում է գիտություն, այսինքն գիտելիք է ձեռք բերում, այդ գիտելիքի հիմքի վրա սովորում է օրինակ մշակել մետաղը, չէ՞։ Ուրեմն այդտեղ փաստացի արդեն առաջ է գալիս գործարանի գաղափարը, եթե փոքր կամ մեծ դա արդեն կապ չունի։ Այսինքն որտեղ պետք է մարդկանց համագործակցությունը, որտեղ ամեն մեկը ինչ որ մի բանի մասնագետ է եւ այդ իր մասնագիտությունը օգտագործում է նրա համար, որպեսզի ստանան ընդհանուր ինչ որ մի հատ արդյունք։ Այդ ընդհանուր արդյունքը կայանում է նրանում, որ վերջնականում ուրեմն հնարավորություն է լինել զինված եւ առնվազն լինել պաշտպանված, իսկ մաքսիմում ունենալ հնարավորություն հարձակվելու, չէ՞։ Ուրեմն հիմա մենք պիտի հասկանանք, որ կիսաստվածները իրենք համագործակցում են, որպեսզի պահպանեն, որովհետև իրենք առաքինության գոյավիճակի ազդեցության տակ գտնվող կենդանիակներ են։ Եվ մենք տեսանք, որ Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը անձամբ մտավ նյութական աշխարհի մեջ, հա, որպեսզի ինչ որ գործընթացներ առաջ տա, այսպես ասենք, չէ՞։ Անցյալ տեքստերում երկրորդ ընթացքում մենք ձեզ հետ քննարկեցինք, ուրեմն այն գալի Աստվածուհու հետ կապված, որ Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը վերցրեց գալի Աստվածուհուն, այսինքն ժամանակը, հա, մի կողմից ժամանակը, մյուս կողմից այդ ավելորդություններից ազատվելու վճռականությունը, որտեղ գալին ինքը մենք խոսեցինք դրա մասին, որ ինքը կենդանի շատ մարդկանց կողմից, հատկապես Հնդկաստանում, որտեղ որ ինքը հայտնի է որպես Աստվածուհի, չէ, այսինքն արիական քաղաքակրթության ժառանգորդների մոտ, եթե իրենց իհարկե կարելի է ժառանգորդ համարել, չէ, ամենայն դեպս գիտելիքը իրենք են պահպանել, եւ ուրեմն գալի Աստվածուհուց ես արդեն դա քննարկեցի, որ իրականում շատ մեծ քանակությամբ հնդիկներ իրան երկրպագում են, բայց երկրպագում են վախից, որ հանկարծ ինքը չժղայնանա, որտեղ գալի Աստվածուհին դա Շիմացի Ռաթարանի Գերագույն Աստծո անձնավորության սիրեցյալի այդ ջղայնության մարմնավորումն է, չէ՞։ Եվ մենք ձեզ հետ խոսեցինք դրա մասին, որ եւ Աստծո եւ Աստվածուհու ջղայնությունը ինքը իրականում շատ կարեւոր ֆունկցիա է կատարում այս աշխարհում։ Ինչու է սա կարևոր, որովհետև կենդանիակները իրենք այս աշխարհում ունեն կապվածություններ։ Չէ, եւ ասենք տեսեք, կապվածությունները կենդանիակների զարգացումը շատ ուժեղ խոչընդոտող գործոն է։
Հոգեբանները իրենք այդ նույն գաղափարը առաջ են քաշում կոմֆորտի զոնա բարակապակցությամբ, չէ, գաղափարով, որտեղ այո, մարդը ինքը լճանում է։ Եվ երբ որ կենթանիակը ինքը ինչ-որ մի իրավիճակ է իր շուրջը ստեղծում, որ իր համար հարմարավետ է, որի մեջ ինքը արդեն ինչ-որ մի կերպով, այսպես լուծել է, հա, ինչն է լուծել։ Լուծել է կերակրի հարցը, չգիտեմ, տան հարցը, այսինքն բանի ուտելիքի պաշտպանության, զարգացման, վայելքի հարցերը լուծվել են։ Եվ հետևաբար անձնավորությունը արդեն չի համարում, ինքը համարում է, որ ինքը դրան հասել է եւ շատ լավ է, եւ եթե ինքը կարողանա այսպես պահի իր կյանքը միջև վերջ, դա իրականում շատ մեծ արդեն նվաճում կլինի։ Ինչու համար, որովհետեւ նյութական աշխարհում, երբ որ կենթանիակը ինչ-որ մի բան է ձեռք բերում, իհարկե, ասենք անձնավորություն բան էլի, այդ անհրաժեշտությունն է առաջանում կարողանալ այդ ձեռքբերումները պաշտպանել։ Չէ՞։ Դրա համար մենք պիտի հասկանանք, որ դա իրականում շատ բարդ process է, շատ բարդ իրավիճակ է եւ շատ բարդ խնդիր է այս նյութական աշխարհում։ Հիմա սիրելիներս, չէ՞։ Ուրեմն այս տեսանկյունից մենք կարող ենք հասկանալ, որ կենթանիակները, հիմա տեսեք, անձնավորությունը ինքը կարող է ինչ-որ պոտենցիալ ունենալ։ Եվ գերագույն Աստծո անձնավորությունը ինքը կարող է տեսնել, որ մարդը ինքը կամ կենթանիակը ընդհանրապես ինքը ինչ-որ մի հատ իրավիճակ ստեղծեց, որ իր համար կոմֆորտ է, ինչ-որ անձնավորություններով է շրջապատված, որոնք նույնիսկ չենք կարող, միշտ չի որ կարող ենք ասել, որ երջանկություն են տալիս անձնավորությանը, բայց ինքը արդեն սովոր է, եթե նույնիսկ այդ հարաբերությունները այդքան էլ լավը չեն, չէ, ինքը արդեն ուղղակի գիտի այդ ամեն ինչի հետ ինչպես վարվի եւ իր գոյությունը ապահով ինչպես առաջ տանի։ Եթե նույնիսկ այդ գոյության մեջ կամ այդ հարաբերությունների մեջ կա տառապանքի գործոնը, չէ՞։ Հիմա սիրելիներս, ուրեմն այդ ամեն ինչի մեջ մենք պետք է հասկանանք, որ եթե գերագույն Աստծո անձնավորությունը կամ գալի Աստվածուհին իրանք տեսնում են, որ իրականում այդ անձնավորությունը ինքը ավելի մեծ պոտենցիալ ուներ, հա, բայց ինքը իրեն սահմանափակեց այդ կոմֆորտի զոնայով, այդտեղ կարող են Մայրկալին ներառյալ Տեր Շիվան իրենք երկու ամուսիններով կարող են ինչ-որ այդպես էլի, եթե ես արկանների լեզվով խոսամ, ես կասեմ բաշնյա, այսինքն բանն է ոնց են հայերեն, կներեք, աշտարակ, հա, այսինքն աշտարակ կարող եմ կազմակերպել, որն է աշտարակը, երբ որ ցույց ամեն ինչը քանդվում է, եւ անձնավորությունը ինքը կոմֆորտի զոնայից դուրս է գալիս, ստիպված է դուրս գալիս եւ ստիպված է լինում աշխատեցնել իր այն պոտենցիալները, որոնք այդպես քնած նստած էին։ Հիմա սիրելիներս, չէ՞, ուրեմն այդ ամեն ինչի մեջ մենք պետք է հասկանանք, որ Մայրկալին ինքը շատ կարևոր գործ է կատարում եւ մենք դա քննարկեցինք անցյալ անգամ եւ սա ուրեմն շատ հետաքրքիր հոգեբանական տեսանկյունից շատ հետաքրքիր իրադարձություններ են, այսինքն գերագույն Արարիչը, չէ, Արարիչը ինքը մտավ իր կամքով, հիմա մենք կտեսնենք թե որպես ինչ, չէ, ինքը մտավ նյութական աշխարհ եւ իր հետ վերցրեց իր տիկնոջը, որը իրականում ինքը, այսինքն իր այդ էներգիան վերցրեց, չէ, որը ինքը միաժամանակ մարմնավորում է ժամանակը, այսինքն նյութական աշխարհի ժամանակավորության սկզբունքը, չէ, եւ միաժամանակ այդ, որ ամենավելնորդ բան ժամանակի ընթացքում կենթանիակի ձեռքից խլելու են։ Եվ խլելու են ոչ միայն ավելնորդ բաները, այլ եւ այն բաները, որով կենթանիակը ինքը չարաշահել է։ Հասկանում եք։ Այսինքն կենթանիակը ինքը կարող է ճիքեր գործադրել, չէ, եւ վաստակել ինչ-որ բան, եւ հետագայում այդ վաստակածը սխալ օգտագործել։
սխալը դա միշտ ուրիշ կենդանիակներին տառապանք պատճառելն է։ Հասկանում եք, չէ՞։ Ուրեմն, եթե կենդանիակները իրենք, օրինակ ասենք, չգիտեմ, ազգը, օրինակ, չէ, ինքը կարող է հարյուրավոր տարիներ շարունակ ռեսուրս ձգտի ռեսուրս ձեռք բերի, որպեսզի դառնա այդպես առաջնորդ ազգ։ Չէ՞, ասենք, նույնիսկ հիմա մեր պատմության ընթացքում, ընդամենը մի կյանքի ընթացքում մենք տեսնում ենք, որ կան 4-5 խաղացողներ, չէ, որոնք իրենք ինչ-որ առաջնորդ ազգերի դերեր են կատարում, կամ առաջնորդ ազգերի, կամ առաջնորդ պետությունների, որոնց մեջ շատ ազգեր կան, չէ։ Հիմա, երբ որ, այսինքն, չի պախարակ, այսինքն Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը դեմ չի, այսպես ասենք, էլի, որ ինչ-որ մեկը ինքը դառնա առաջնորդ։ Ինքը ուշադիր նայում է, թե առաջնորդ դառնալուց հետո ինքը ինչ է անում։ Չէ՞, մենք եթե հիշում եք, ես ձեզ հետ այդ հարցը քննարկել եմ, որ արիացիները իրենք նույնպես կարող էին իրենց սահմանին գտնվող պետություններին մեկ-մեկ, այդքան էլ հաճախ չի պատմության մեջ իրականում, բայց մեկ-մեկ իրանք կարող էին այսպես զավթողական իրականացնեին քաղաքականություն, բայց օրինակ տղամարդիկ իրանք այդպես են մտածում, որ սա ուղղակի իրանք մեր նման, ոնց որ մենք ենք ձգտում սրան նրան այսպես ծնկաչոք անենք եւ իրանց ռեսուրսը օգտագործենք, թալանենք, եսի միջ անենք, կանանց բռնաբարենք, տղամարդկանց թալանենք, երեխաներին մորթենք եւ դարձնենք այդ ազգը կամ այդ պետությունը ուղղակի մեր ստրուկը, չէ՞։ Երբ որ դա անում են առաքինի անձնավորությունները, իրանց առաջերտին իրանց շարժառիթն է ուրիշ։ Դրա համար ես միշտ ասում եմ, որ եթե մենք չենք հասկանում արիացիների հոգեբանությունը, եթե մենք չենք հասկանում, թե իրանք ով են իրենց ներսում, մենք չենք հասկանում իրանք ինչ էին անում։ Այ ինչ էին անում, երբ որ արտաքինից անում էին նույն գործողությունը։ Հասկանում եք։ Եվ ես դա այդ օրինակը բերեցի ստրուկների վրա, չէ՞, որ ասենք, երբ որ սկսվում է աստվածամերժության դարաշրջանը, անձնավորությունները իրենք կարող են, ազգերը, չէ, կարող են ստրկատիրական պետություններ լինել, չէ, եւ այդտեղ ինչ է տեղի ունենում։ Այն նրանք, ովքեր այսպես կոչված էլիտա են, չէ, իրենք անմարդկային դաժանությամբ շահագործում են իրենց նմաններին, մարդկանց։ Եվ անում են դա գոռոզության հիմքի վրա, համարելով, որ իրենք իրավունք ունեն, որ այն նա, որ ինքը ցածր խավերում է ծնվել, նա մարդ չի, նա կենդանի է, եւ նրա հետ կարելի է վարվել անասունից ավելի վատ։ Հասկանում եք, այդ դաժե որ խոսում ենք, պարզ է, չէ, որ ինչ-որ մի հատ այլանդակ գաղափարի հետ գործում ենք, չէ։ Հիմա նույն գործողությունը անում էին արիացիները։ Բայց երբ որ իրանք էին ինչ-որ մեկին համարում ստրուկ, այսինքն դա նշանակում է այն անձնավորությունը, որը իրավունք չունի ինքնուրույն գործի։ Չէ՞։ Հիմա իսկ արիացիները այդ նույն բանը անում էին, այսինքն իրենք զրկում էին անձնավորությանը ազատությունից, երբ որ այդ ազնվորությունը ռեալ ցույց էր տալիս արատավոր բնություն։ Հասկանում եք, բացառված էր, որպեսզի օրինակ թագավորական բնություն ունեցող անձնավորությունին մեկը իրեն թույլ տար իրան օգտագործեր որպես ստրուկ։ Ընդ որում, այսինքն ես ասում եմ թագավորական, չենք խոսում ծագման մասին, խոսում ենք ինքն որակների, այլ որ ինքը որակներով լիներ արժանապատիվ արքա, որպեսզի որևիցե մեկի մտքով անցներ իրանց ստորացնելը։ Հասկանում եք, իսկ երբ որ անձնավորությունը ինքը ռեալ արատավոր բնություն էր ցույց տալիս, չէ՞, հիմա արիացիները իրենք ուղղակի սահմանափակում էին իրանց գործողությունները, ինչի համար,
որպեսզի այդ ազնվորությունները չկարողանան դժբախտացնեն առաքինի կենդանի էակներին, որոնցից բաղկացած էր արիական քաղաքակրթությունը։ Մենք ձեզ հետ այս թեման շատ ենք քննարկել, չէ՞։ Այսինքն արտաքինից նույն գործողությունը, հասկանում եք, ինքը կարող է իրականում իր ներսում ունենա այսպես 180 աստիճան հակառակ ներքին մահում եւ հետեւաբար հակառակ իրականացում։ Երբ որ ցածր բնություն ունեցողներն են հայտնվում բարձր դիրքերում, չէ՞, իրենց թույլ են տալիս փոխարեն հոգ տանեն այդ ցածր ծնունդ ունեցողների մասին, իրենք ուղղակի բռնաբարում են այդ անձնավորություններին։ Անասելի տառապանքներ են պատճառում իրենց։ Հասկանում եք, չէ՞։ Եվ այո, իհարկե, դա բացարձակապես այլանդակություն է։ Թե մարդը вообще մի մարդը մյուս մարդու հետ ինչպես կարող է վարվել, չէ՞։ Դա ոչ մարդը չէ, կենդանի էակը։ Հիմա, սիրելիներս, ուրեմն մենք տեսանք, որ Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը մտավ, ուրեմն այդ նյութական աշխարհ մտավ արդեն, եւ հիմա պիտի նայենք, տեսնենք, թե այդ մտնելուց հետո ասվեց, որ ինքը մտավ այդ էլեմենտների մեջ, չէ՞, եւ հիմա պիտի նայենք, տեսնենք, թե իսկ ինչ տեղի ունեցավ հետո։ Ուրեմն Շիմադ Բհագավատամ 3-րդ գլուխ, 3-րդ երգ կներեք 6-րդ գլուխ 8-րդ տեքստից։ Տիրոջ հսկայական տիեզերական կերպարանքը գերհոգու առաջին մարմնավորումն ու լիարժեք դրսևորումն է։ Այն անթիվ կենդանի էակների հոգին է եւ նրանով է հանգչում զարգանալով ողջ արարչագործությունը։ Հսկայական տիեզերական կերպարանքը ներկայացված է 3, 10 եւ 1 ասպեկտներով, նա մարմինն է, միտքը եւ զգայարանները, նա ուժն է, որը ղեկավարում է կենսական էներգիայի 10 տեսակների շարժումը, եւ նա նաեւ միակ սիրտն է, որը այս էներգիայի աղբյուրն է։ Հա, կներեք, ես ռուսերեն տեքստը բացեմ, հա, որպեսզի ընկալեմ ընդհանրապես հիմա ինչ կարդացի։ Կներեք, մի հատ տեսնեմ հիմա, այստեղ ինչ է բաց։ Ելույթը փնտրում մի փոքր։ 3-րդ երգ, 6-րդ գլուխ։ Հա, հիմա տեսեք ուրեմն, ինչի մասին էստեղ գնաց խոսքը։ Անցյալ տեքստում խոսացվեց նրա մասին, որ այդ մահատատվա կոչվող էներգիան, չէ, որը ինքը վերջնականում ընդունում է այդ տիեզերական ձևը, որը իրականում մենք քննարկել ենք, որ իրականում Գերագույն Աստծո անձնավորությունը այդ ձևը չունի, չէ, եւ ուրեմն մենք խոսեցինք նրա մասին, որ ինքը բաժանվեց 1-ին, 10-ին եւ 3-ին, չէ։ Մենք խոսեցինք նրա մասին, որ ուրեմն կենդանի էակը, երբ որ ինքը գիտակցությամբ է ուրեմն բանանում, գիտակցությունն է, որով կենդանի էակը ինքը ներկա է ուրեմն նյութական աշխարհում, չէ, եւ դա է այդ մեկը, հա, որով ներկա է հոգին։ Այսինքն դա հոգու գիտակցությունն է, ինքը կոչվում է գյանաշակցի, այսինքն կենդանի էակի գիտելիքի այդ ընկալման, հա, ոնց ասեմ, տեսեք, օրինակ ասենք, եթե ես ասեմ այս առարկան ընկալում եմ, չէ, որպես ընկալող, սա իրականում գիտելիքի process է։ Երբ որ ես ընկալում եմ օբյեկտը, ես իր մասին գիտելիք եմ ձեռք բերում, չէ, եւ դա արվում է դրա վերջնական ընկալողը կենդանի էակի գիտակցությունն է, սրա մասին է խոսքը, չէ։ Եվ խոսացվեց նրա մասին, որ իրականում, ասենք, այդ տիեզերական ձևը ինքը այդ բոլոր կենդանի էակների գիտակցության միացությունն է, չէ։ Հիմա մենք խոսեցինք դրա մասին, որ ուրեմն ազնվորությունները իրանք, այ որ ասեց 10 ուրեմն բաներին, չէ, դա վերաբերվում է ասեք կյանքի հոսքերին,
չէ, կյանքի հոսքերին, որոնք իրանք 10-ն դա պրանա, պանա, ուդանա, վիանա, սամանան եւ հետ դրան միանում են նակու, կուրմու, կրիկարու, դևադատու եւ թանանջայու բաները, կյանքի ուժի արտահայտությունները։ Մենք խոսեցինք դրա մասին, որ ասենք այդ ամեն ինչը ինքը առանձին ընդհանրապես բան է արվում, քննարկվում է, հա, բայց բան է, բայց ընդհանուր առմամբ դա կոչվում է կյանքի ուժի բաները, էլի, չի, նո, ասեմ մասնիկները, հա, մասերը, որոնցից բաղկացած է, որոնցից իրականում հավաքված է կենդանիակի մարմնի այդ ուժը։ Հիմա կարելի է սրա մասին մանրամասը խոսալ, բայց իրականում դա այդքան էլ կարևոր չի, հա, ասենք կարող ենք, հա, բան անել, մի թեթև խոսալ դրա մասին, օրինակ հանրահայտ յոգայի մեջ հանրահայտ գաղափար է պրանան, չէ՞։ Պրանան դա օդի շարժումն է կենդանիակի մարմնի մեջ։ Այսինքն դա այն էներգիան է, որը ինքը ձևավորվում է կենդանիակի մարմնի մեջ շնչառության միջոցով։ Երբ որ կենդանիակը ինքը շունչ է քաշում, չէ, դա փաստորեն կենսական էներգիան է, չէ, օրինակ տեսեք, եթե մարդու շունչը պահենք, ինքը շատ արագ մահանում է։ Այսինքն այդ օդի այդ հոսքերը, որը շնչառությունն է, չէ, եւ որը ինքը կյանքի ուժ է ապահովում, ինքը կոչվում է պրանա։ Հա? Այսինքն դա երբ որ կենդանիակը ինքը շունչը քաշեց իր մեջ, չէ, եւ ստացավ կենսական ուժ։ Հա? Այդ բանը պրանան ինքը սովորաբար ասվում է, որ ինքը կուտակվում է սրտի, սրտի օբլաստ։ Չեմ կարող էլի սրտի մեջ, ոչ թե սրտի մեջ, այլ ոբլստի սերծը, էլի, հա, եւ ուրեմն այդ ուժն է, որի միջոցով թոքերը իրանք լայնանում են, փոքրանում են եւ մենք կարողանում ենք քաշել օդը եւ արտաշնչել իրան, հա։ Հիմա հաջորդ էներգիան դա ապանան է, հա, ապանան դա բանն է, արտաշնչելը, երբ որ կենդանիակը ինքը ուրեմն ապանան ինքը դուրս բեր բան, հա, երբ որ ինչ-որ մի բանը դուրս է գալիս, ապանա ինքը սովորաբար, եթե մենք խոսում ենք, պրանան դա դեպի վերև գնացող շնչառությունն է, ապանան դեպի ներքև, հա, այսինքն ինքը օրգանիզմի մեջ ինքը բան պորտից ներքև կարող է բան անել, էլի, ցիրկուլյացիա անել։ Հիմա այս ապանակոչվածը, չէ, ինքը պատասխանատու է այն բոլոր process-ների համար, որի միջոցով արյունը ինքը ինչ-որ բաներ է դուրս բերում օրգանիզմից։ Դա կարող է մաշկի ծակոտիների միջոցով, հա, ասենք լորձը, որը դուրս է գալիս քթից, երբ որ կենդանիակը ինքը օրինակ գրիպ է հիվանդ, հա, եւ այլն, չէ, դա նույնիսկ բան ռոդի, այդ ծննդաբերությունն է, այն ուժերը, այսինքն ապանան է, որ երեխային դուրս է բրդում, հասկացաք, չէ։ Հիմա հաջորդը դա ուդանա, ուրեմն էներգիան է, հա։ Դա ուդանա էներգիան է, ինքը եթե պրանան ինքը այդ բան էլի մտնող օդներ, հա, ապա ուրեմն ուդանան ինքը այդ էներգիան ինքը պատասխան է տալիս խոսքի համար, կամքի ուժի համար, կենդանիակի զարգանալու ունակության համար, աճի համար, հա, այսինքն այն ամեն ինչը որ շատանում է, եւ ասենք կենդանիակի ունակությունը եւ ֆիզիկապես եւ հոգեվոր աճի հետ կապված, չէ, եւ այդ ուդանա կյանքի էներգիան ինքը կուտակված է կոկորդում,
կոկորտում եւ գլխի մեջ։ Չէ՞։ Հիմա տեսեք, արիացիները իրանք ասում են, որ մահվան պահին այ հենց այս ուդանա էներգիան է, որը ինքը կենդանիակի նուրբ մարմինը քաշում հանում է կոպիտ մարմնի մեջից։ Այ իմенно այդ էներգիան է այդ գործը անում։ Հա? Հիմա ես ուղղակի շատ կարճ բան եմ անում, որ դուք պատկերացնեք ինչի մասին է խոսքը, որ այս ամեն ինչը, այդ կյանքի ուժը իրականում այդ որ ասում է Գերագույն Աստվածնավորությունը ինքը դարձավ այդ դա, չէ՞, այդ ամեն ինչ ինչ որ մենք հիմա քննարկում ենք, ղեկավարում է Գերագույն Աստվածնավորությունը։ Հասկանում եք, եւ տեսեք, ասենք մենք կարողանում ենք հասկանալ, չէ, որ մեր ոչ մի բանը իրականում, ոչ մի բանը, ինչ որ մեր ռեսուրսն է համարվում, իրականում մենք ընդհանրապես տեղյակ չենք, թե այդ ռեսուրսը ինքը որտեղից հայտնվեց եւ ինչպես է օգտագործվում, չէ։ Հիմա հաջորդը դա Վիանան է, հա։ Վիանա դա տարածվող Վիանա խոսքը նշանակում է տարածվող շնչառություն, հա, այսինքն սա ինքը պատասխանատու է արյան համար, հա, այսինքն այն ամեն ինչ որ օրգանիզմի մեջ տարածվող է, արյունն է տարածվող, լիմֆան է տարածվող, կներեք հայերեն չեմ կարող ասել ինչ է բառը, հա, լիմֆան է տարածվող, ներվի իմպուլսներն են տարածվող, չէ, եւ ուրեմն այդ Վիանան ինքը ղեկավարում է այդ process-ները։ Չտեսեք, եւ իրոք, երբ որ մենք ասենք ուշադրություն ենք դարձնում, մենք հասկանում ենք, չէ, որ դա մեր կյանքից դուրս կատարվող բաներ են։ Հիմա, բայց ես հիմա ձեր վրա ուշադրություն եմ դարձնում ձեր մոտ, թե արիացիները իրենք ինչ նրբությամբ էին հասկանում, թե ինչպես է գործում մարդու կենդանի էակի մարմինը։ Հա? Այսինքն Վիանան, արյունը, լիմֆան եւ դերվային համակարգը, չէ, իրանք այն գործոններն են, որի միջոցով պրանան, այդ որ մենք շնչում ենք, այն կյանքի ուժը, որը մենք ստանում ենք շնչառության հաշվին, ինքը ամբողջ մարմնով տարածվում է արյան, լիմֆայի եւ ներվի իմպուլսների հաշվին, հա, եւ ինքը պարզ է, որ այս Վիանա էներգիան ինքը ամբողջ մարմինը, ուրեմն ամբողջ մարմնի մեջ տարածված է։ Հաջորդը դա Սամանան է, հա, Սամանան դա հավասարակշռություն բերող շնչառությունն է։ Այս էներգիան ինքը պատասխանատու է մարսողության համար, հա, պատասխանատու է թե ինչքանով է կենդանիակը այսինքն աղիների, ստամոքսի եւ աղիների, եթե ավելի կոպիտ խոսենք, չէ, այսինքն թե ինչպես է կենդանիակը ստամոքսի միջոցով կարողանում բանանել, մարսել ուտելիքը, եւ երբ որ այդ մարսվածը ինքը անցավ աղիների մեջ, հա, ինչքանով են աղիները կարողանում այդ օգտակար բաները հանեն եւ ուղարկեն մարմնի մեջ, հա։ Հիմա, բայց Սամանանիկը վերաբերվում է ոչ թե մենակ ասենք կոպիտ ստամոքսին եւ այդ էլի ուսվայենիա, ոնց հայերեն է։ Մարսողություն, բայց դա մարսողություն ախրետի չէ, это переваривание։ Լավ, в общем, հա, ուրեմն դա այդ էներգիան է, չէ՞։ Հիմա, եւ այդ դա ինքը այս մասն է օրգանիզմի, հա, եւ երբ որ մենք օրինակ նրանք ովքեր որ յոգայով են զբաղվում, չէ, իրանք շատ լավ գիտեն, որ կա մի քանի տեսակի խորությամբ շնչառություն, այսինքն կա հաճախակի շնչառություն, որը սովորաբար քաղաքներում ապրողներս մենք այդպես ենք շնչում, մենք շնչում ենք թոքերի վերևի մասով, հա,
Եվ ասենք երբ որ մենք եթե սովորություն ունենք օրինակ մանրամասնություն անել կամ ասենք այգիներում եւ այլն, եւ շատ կարեւոր է որ ոչ թե կլուբներում, այլ այգիներում դա արվի, հատկապես լուսաբացին, երբ որ գիշերվա ընթացքում այդ բոլոր բաները նստում են ներքև, բնությունը ինքը ծառերը իրենք հասցնում են մաքրեն որոշակի չափով օդը, որտեղ բոլոր դեպքերում մարդկային գործողության, ասենք, բաները քչանում են գիշերը, չէ՞։ Եվ ասենք այդ ժամանակ, երբ որ մենք վարժություններ անելով խորը շնչում ենք, չէ՞, եւ կա շնչառություն ամբողջ թոքերով, չէ՞, եւ կա շնչառություն մինչեւ պորտը։ Երբ որ մենք շնչում ենք մինչեւ պորտը, մենք կյանքի ուժը, հա, այ ուղարկում ենք այդ դրանով մենք նպաստում ենք ստամոքսի եւ աղիների աշխատանքի այդ բալանսիրովկային, էլի, չեմ անում հայերեն ոնց ասեմ, հա, ու դրա համար մենք պիտի հասկանանք, որ այս էներգիաները, որը մենք հիմա բանալեցինք, թվարկեցինք, չէ, մենք ուրեմն բաներ, սա այն էներգիաներն են, որոնք իրանք պահում են, поддерживают հենարան են, էլի, իրանք են պահում, հա, բանը, նյութական մարմնի եւ մտքի կյանքը։ Եվ իրանք են, որ ինչի միջոցով, որ կենթանիակի գիտակցությունը ինքը միանում է նյութական էներգիայի, այսինքն նյութական մարմնի հետ եւ կենթանացնում է այդ նյութական մարմինը, չէ՞։ Հիմա դրանից հետո գալիս են ուրեմն 1 2 3 հաջորդ 5 բաները, չէ, ասենք էներգիաները, չէ՞, եւ դրանք նույնպես իրանք պրանայի այդ կենսական ուժի արտահայտություններն են։ Դա իրանց ֆունկցիաներն էլ են կախված այդ շնչառության հետ։ Հասկանում եք, հա։ Հիմա առաջինը դա նագան էր, չէ՞։ Նագան ինքը դա այն էներգիան է, որը ինքը պատասխան է տալիս, կներեք, երբ որ ազնվությունը, ես հայերեն չգիտեմ ոնց ասեմ, էլի, բան կան մարդիկ, որոնք իրանք ասում են կխտում է, կան մարդիկ իկոտը, մի րոպե մի հատ նայեմ, էլի։ Այս խոսքը, որ հիմա թարգմանեց, ինքը մի քիչ կոպիտ է հնչում, ինձ միշտ թվացել է, որ ինքը այդքան էլ գրական չի, բայց թարգմանիչը թարգմանեց զկրտոցը, չէ՞։ Այսինքն սա մի գործողություն է, երբ որ ստամոքսի մեջից, չէ՞, ինչ որ մի քանակությամբ օդ է դուրս գալիս։ Ինչի համար, որպեսզի երբ որ ստամոքսի մեջ, հա, ձևավորվում է ավելնորդ ճնշում, այդ ժամանակ ազնվորությունը ինքը զկրտում է եւ ազատվում է այն օդի այն քանակությունից, որը ավելնորդ էր։ Ընդհանրապես արիացիները իրանք ասում են, որ որպեսզի մարսողական բանը, մարսողական բաներ, սիստեման ինքը նորմալ աշխատի, չէ՞, շատ կարևոր է, որպեսզի ազնվորությունը ինքը ստամոքսի ուրեմն 50% լցնի ուտելիքով, 25% լցնի հեղուկով եւ 25% պահի դատարկ։ Հա, որպեսզի այդ ամենը տեղի ունենա, համարվում է, որ ամեն ուտելուց տեսեք հիմա մենք կհասկանանք, թե դիետոլոգները որտեղից են վերցնում այդ դիետան, որ ուտել հաճախ, բայց քիչ-քիչ։ Համարվում է, որ ամեն ուտելուց ազնվորությունը ինքը պետք է ուտի այնքան ուտելիք, ինչքան որ կտեղավորվեր իր մի բռի մեջ։ Նորմալ ստամոքսի ուտելիքի քանակը։ Սա է, հա, մի բաժակ ջուր եւ բռի մեջ տեղավորվող ուտելիք։ Ընդ որում, եթե մենք ջուրը, կներեք, եթե մենք ջուրը խմում ենք ուտելուց առաջ, կես ժամ առաջ, դա ամենաճիշտ բանն է, ինչու համար, որովհետեւ
դա փապկացնում է ամբողջ օրգանիզմը, բժշկական բաների մեջ չմտնեմ, էլի, այուրվեդայի, բայց երբ որ մի կես ժամ անցնում է ջրի խմելուց հետո, ապա ստամոքսի մեջի այսպես կոչված կրակը, իսկ արիացիները իրանք պնդում են, որ ստամոքսը ինքը կրակ, այսինքն եթե դուք ձեռքը դնեք ուտելուց հետո ստամոքսի վրա, դուք կտեսնեք, որ ստամոքսը ինքը տաքանում է, չէ՞, իսկ այնտեղ ինչ-որ քիմիական ռեակցիաներ են գնում, եւ այդ քիմիական ռեակցիաները իրանք տաքություն են բանանում, էլի, իրանցից տաքություն է ձևավորվում, չէ՞, այդ տաքությունը արիացիները իրանք կոչում են, որ դա կրակ է, կրակն է գործում, կրակի տարերքն է գործում ստամոքսի մեջ, հասկանում եք, չէ՞, եւ ուրեմն երբ որ ազնվորությունը ինքը բան է անում, այդ ճիշտ շնչառություն է անում կամ այդ ճիշտ է բանանում, չէ, երբ որ ինքը նախորոք ջուր խմեց, կես ժամ հետո նոր հաց կերավ, իր ստամոքսի կրակը լինում է առողջ եւ մարսողական process-ը տեղի ունենում ճիշտ։ Ամենավտանգավորը դա ուտելու ընթացքում չէ, ուտելու ընթացքում հələ դեռ այդքան վտանգավոր չի, երբ որ կում բան ես անում, ոնց որ կոպիտ ասած սուպ է դառնում, չէ, բայց եթե դու ուտելիքը կերար վերջացրեցիր եւ դրա վրա այսպես միանգամից մի բաժակ ջուր խմեցիր, արիացիներն իրանք ասում են դու հանգցրեցիր ստամոքսի կրակը։ Եվ դա միշտ նշանակում է, որ մարսողության process-ը դարձավ անորակ։ Այսինքն, այդ կրակը հանգեց, ստամոքսի մեջի կրակը հանգեց, եւ այդ ուտելիքը ցեղ դարձած, կոպիտ ասած, նստեց ստամոքսի տակը, եւ այսպես էլի, չվերամշակված ուտելիքը գնաց աղիների մեջ։ Այ ուրեմն բաներ կան, էլ ինչ որ օրինաչափություններ կան։ Հիմա հաջորդը, ասենք մենք առաջինը նագան դա այդ, երբ որ ազնվորությունը ինքը զկրտում է, հա? Կուման կամ կուրման ինքը ղեկավարում է աչքերը այ կոպերի շարժումը։ Հա? Այսինքն ինքը որտեղ տեսեք ասենք, չէ, օրինակ մենք փակում բացում ենք աչքերը։ Ինչի են իրանք ասում դա գերագույն Աստծո ազնվորությունն է, որտեղ իրականում, չէ, մեր աչքերը իրանք թարթում են մեր կամքից անկախ։ Այսինքն ես ընդհանրապես իմ մարմնի մեջ այդպիսի process չկա, որը ես ղեկավարում եմ։ Հա իհարկե, մարմինը շարժվում է այնպես, ինչպես որ ես ուզում եմ, կամ վերջնականում ունի այն վիճակը, ինչ վիճակ, որ ես թույլ եմ տվել, չէ՞, ասենք, օրինակի համար, ամենավտանգավոր բաներից մեկը դա ջղայնացած վիճակում կամ նեղված, ներվային վիճակում հաց ուտելն է։ Չէ՞։ Հիմա տեսեք օրինակ, շատ հաճախ, հատկապես օրինակ Հայաստանի հայերի մշակույթի մեջ, չէ, իրականում մենակ մերը չէ, բայց մեր մոտ դա բավականին զարգացած է, հատկապես այսպես կոչված տրադիցիոն ընտանիքներում, չէ։ Օրինակ, տղամարդը ինքը կարող է գատուն, նորմալ ընտանիք է, կինը ինքը ենթարկված է ամուսնուն, երեխաները ամուսնուն լսում են, հորը լսում են, տղամարդը ինքը ղեկավարն է։ Եվ ինքը ջղայնացած եկավ տուն, հա, բնականաբար այդպես ադաթավոր տղամարդիկ իրանք պահանջում են, որպեսզի ընտանիքը նստի իրանց հետ միասին հաց ուտելու, չէ, եւ դա իրականում շատ լավ սովորություն է։ Ընտանիքը ամուր պահելու համար դա շատ լավ սովորություն է, բայց եթե այդ սովորության ընթացքում հայրը բոլորին ներվայնացնում է, այսինքն մեկի վրա խոսում է, մյուսի նկատողություններ է անում, այդ ուտելու process-ը վերածում է սկանդալների, տհաճությունների, կնոջն է կոպտում, եսի միջի անում եւ բոլորը նստում են սեղանի շուրջ նյարդայնացած։ Չէ՞, այդ նյարդայնացած վիճակում, երբ որ ստամոքսը կծկվեց, ուտել չի կարելի։
հասկանում եք, եւ իրականում, եթե մարդիկ իրանք համարձակություն ունենան այդտեղ ընդդիմանալ, չէ, օրինակ տեսեք ժամանակակից մարդիկ իրանք հաճախ են, չէ, այդպես անում, որ եթե իրար ջղայնացրեցին, իրանք այսպես պատարակախն ու դանակը գցում են ներքև, ասում են չեմ ուտում, սեղանի վրայից վեր են կենում, չէ, եւ դա այսպես է, թվում է, որ դա բավականին անպարկեշտ պահվածք է, չէ, բայց առողջության տեսանկյունից դա ճիշտ պահվածք է։ Եվ մեղավոր է այն ազնվորությունը, որը ինքը ճաշկերույթը վերածում է ներվերը լարելու եւ մարդկանց ներվային վիճակի մեջ պահելու գործընթացին։ Հասկանում եք, իսկ մեր ժամանակներում մենք կարող ենք չտեսնել, որ շատ է էլի այդպես լինում։ Եվ հետո ընտանիքի անդամները հիվանդանում են։ Հասկանում, այն նույն կերպ, չէ, մենք ընդհանրապես չենք ղեկավարում, թե մեր աչքերը вообще ոնց են փակվում, ոնց են բացվում, ինչ են անում ընդհանրապես։ Հա, ճիշտ է, ես ուզում եմ, ինքը փակվում է, բայց ես չեմ ղեկավարում, չէ։ Օրինակ տեսեք, ասենք, այդ թարթելով, չէ, թարթելով ինքը այդպես բան է, չէ, հեղուկ է տարածում, որպեսզի աչքերը խոնավ լինեն միշտ։ Հիմա, եթե ես ուզեմ չթարթեմ, չեմ կարող, որպեսզի ես կարողանամ դա անեմ, ես պիտի դառնամ յոգ, հա, իսկ յոգը դա ով է, յոգը դա այն ազնվորությունն է, որը ինքը այնքան ճիքեր է գործադրել իր մարմինը ղեկավարելու համար, որ Գերագույն Աստծո ազնվորությունը իրան թույլ է տալիս, որ ինքը կարողանա, որտեղ ճիքեր ունի այդտեղ, հա, հիմա, ուրեմն կուրման դա այդ աչքերը թարթելու ղեկավարումն է, եւ տեսեք, սա նույնպես Գերագույն Աստծո ազնվորությունն է, հա, հաջորդը դա գրիկարան էր, գրիկարան ինքը պատասխանատու է սովի եւ ծարավի զգացմունքի վրա, հա, այսինքն սա այն էներգիան է, որը ստիպում է կենդանիակին, որպեսզի ինքը սնունդ տա իր մարմնին, որպեսզի կարողանա պահպանել կյանքը, չէ, օրինակ ասենք այդ տեսանկյունից, չէ, մենք բնությանը շատ հակառակ սովորություններով ենք մեր ժամանակներում ապրում։ Հասկանում եք, այդ սովորությունը օրվա մեջ, նո ես չափազանց ասեմ, 10 անգամ հաց ուտելը, չէ, դա շատ իրականում շատ վատ սովորություն է։ Ազնվորությունը ինքը պետք է հաց չուտի այնքան ժամանակ, մինչև որ չի զգում սովի կարիք, այս սովի զգացում, իրական սովի, հասկանում եք, չէ, երբ որ ազնվորությունը ինքը սովորություն ունի եւ միշտ չափից ավել է ուտում, հետեւաբար ստամոքսը մեծանում է, եթե ստամոքսը մեծանում է, ինքը մշտական այդ կարիքն է ունենում այդ ստամոքսը լցնելու։ Հասկանում եք, եւ դա արդեն շատ վատ հետևանքներ է ունենում։ Իսկ գրիկարան ինքը այդ սովի եւ ծարավի զգացումն է, հա, հիմա նաեւ ասվում է, որ գրիկարա էներգիան ինքը համ էլ պատասխան է տալիս հազի համար եւ պրշտոցի, իրականում պրշտոցի միջոցով բանից լորձն է դուրս գալիս, եթե դա կուտակված է, չէ, հազի միջոցով թոքերը փորձում են թոքերի մեջ կուտակված, նո, այսպես պայմանականորեն ասեմ, էլի, թոքերի մեջ կուտակված թարախը հանեն, չէ, ուրեմն այդ բաները իրանք ղեկավարում է գրիկարա էներգիան, եւ դա նույնպես Գերագույն Աստծո ազնվորությունն է, հա, հաջորդ էներգիան դա դևադատան էր, հա, դևադատան ինքը պատասխանում է այդ քնելու համար, երբ որ քնկոտության, ոչ թե սաղլիվս, ոչ թե քնելու, այլ քնկոտության համար, հա, եւ երբ որ ազնվորությունը ինքը հորանչում է։ Հորանչելը, տեսեք, ասեցի հորանչելը սեկավ, հա, ուրեմն քունը ինքը կենդանիակին օգնում է, որ ինքը հանգստանա, չէ, եւ տեսեք, ասեք, մեզանից ոչ մեկ չի կարող, չէ, ասել, որ ինքը ղեկավարում է այդ process-ը, այսինքն ազնվորությունը ինքը կարող է, չէ, ասեք, բան անել, ասեք, կարող է
բան ուզենալ ինչ որ գործողություն բանալ, ձեռնարկել, չէ՞։ Բայց ինչ որ մի պահ է գալիս, երբ որ այդ ուժը ինքն իրան գործում է։ Եվ մարդը այլևս չի կարող դիմադրի։ Չէ՞, նույնիսկ ասենք արևմտյան, հա, չէ, վաստոկ, հա, չէ, արևմուտք, արևելք, հա, արևելյան, ուրեմն պրիչա կա, չէ, այդպիսի, երբ որ շահը ինքը իմաստուններին, իրանք շատ են սիրում այդպիսի բառակները, չէ, որ ասենք շահը իմաստուններին կանչում է եւ ինչ որ հարց է տալիս, չէ, եւ կա այդպիսի մի բան, երբ որ շահը ինքը հարցնում է, ասում է, իսկ ի՞նչն է ամենաթանկ բանը, ով կարող է ասել, այս աշխարհում ամենաթանկ բանը ի՞նչն է, հա։ Եվ մեկը ասում է հարստությունը, մյուսը ասում է սերը, մեկը ասում է ոսկին է, մյուսը ասում է ինչը, իմաստունը ասում է ոչ, ամենաթանկ բանը դա հանգիստն է, այսինքն քնելը, որովհետև չկա այդպիսի բան, ոչ սերը, ոչ հարստությունը, ոչ փառքը, ոչ ուտելիքը, ոչ մի բանը այս աշխարհում չի կարող խանգարել, որ կենդանիակը ուզենա քնի, հաղթահարի քնելու ցանկությունը, չէ՞, եւ ասենք այդ տեսեք, ազնվորությունը ինքը կարող է ուզենալ շահագործել իր մարմինը, եւ մենք հաճախ այդպես էլ անում ենք, չէ՞, որտեղ գերագույն Աստծո ազնվորությունը ինքը դա կոչվում է բիոչիսի, այսինքն ինքը իր մեջ բան ունի, չէ՞, օրգանիզմը, ինքը ժամ ունի, ինքը շատ լավ գիտի, օրինակ ասենք արևմուտքից հետո ինչու հներում մարդիկ արևմուտքից հետո չէին աշխատում, որովհետև իրանք շատ լավ գիտեին, որ արևմուտքից հետո օրգանիզմը ինքը անցնում է բանի հանգստի ռեժիմի եւ դա այն ժամանակն է, երբ որ օրգանիզմը սկսում է իրան վերականգնել, հա, եւ դա այո, դա դառնում էր այն ժամանակը, երբ որ ընտանիքը, եթե դա ընտանիք էր, հավաքվում էր, ասենք, չէ, դա ուտելու ժամներ, ուտելուց հետո հանգստանալու ժամներ, մի թեթև գործեր անելու, ասենք երկու հատ աման լվալ, բանջոտ, ծանր բաներ չանել, կամ չգիտեմ ինչ հասկանում եք, այդ ինչ որ կոչվում է աշխատանք, դա արվում էր մինչև արևմուտքը։ Հասկանում եք, ինչու, որտև այ ներքին ժամացույցը ինքը հանգիստ է ուզում։ Հիմա մարդը ինքը փոխում է, չէ՞, ինչ որ ինչքան որ կարող է, փոխում է։ Բայց հետո միևնույն է, օրգանիզմը ինքը իրանը պահանջում է, չէ՞, եւ երբ որ ինքը արդեն ռեալ մարդը իրեն օրգանիզմին այնքան հանգիստ չի տալիս, որպեսզի մարդը ինքը կարողանա ինչ-որ բան անի, ասենք վերականգնի իրան, չէ՞, նո հոգեբաններն ասում են ենթագիտակցությունը, բայց իրականում մենք այստեղ տեսնում ենք, որ արիացիները իրենք ասում են գերագույն Աստծո ազնվորությունը, ենթագիտակցությունը արիացիները կոչում են գերհոգի, այսինքն Աստծո ներկայությունը մարմնի մեջ, չէ՞։ Եվ հիմա տեսեք, այդ բոլոր process-ները, որ մեկ էլ այսպես անջատվում է մարմինը, ու կենդանիակը անկախ իրանից քնում է, չէ՞, այդ process-ը ինքը դևադատան է եւ դա նույնպես գտնվում է գերագույն Աստծո ազնվորության ղեկավարության տակ, չէ՞, եւ վերջինը դա Թանանջայա, հա, Թանանջայա էներգիան ինքը իրականում բանել, այսպես ինքը ներկա է ամբողջ մարմնի մեջ, հատկապես սրտի, հա, եւ ասենք ասվում է, որ իմенно այս էներգիայի հաշվին է, որ մարմինը մահից հետո անմիջապես չի սկսում, էլի, բանանել ռազմագացը։ Եվ այսինքն սա որ էներգիան է, սա այն էներգիան է, որը նյութական էլեմենտները պահում է այդ մարմին կոչվածը, չէ, երբ որ նյութական էլեմենտները իրանք օրինակ օդը, ջուրը, հողը եւ կրակը
այնպես են միանում, չէ, որ այդ նույն էլեմենտները իրանք դառնում են օրինակ իմ մարմինը։ Հասկանում եք, մենք կարող ենք ասել, չէ, մարմինը պահում է կաշին։ Կաշին է, չէ, որ այդ բան է անում, պահում է այդ ամեն ինչը։ Հասկանում եք, կաշին մկանները։ Հա, արիացիները իրանք ասում են ոչ, այդ կաշին, որ կարողանում է, մկանը, որ կարողանում է, դա այն ուժն է, որը կոչվում է Դանանջայա, եւ դա Գերագույն Աստծո աստավորությունն է։ Հասկանում եք, չէ՞։ Եվ հիմա ուրեմն եւ ասվեց, որ ուրեմն մի րոպե ես տեքստը բացեմ, որպեսզի մենք Եվ ասվեց, որ մենք քննարկեցինք այդ, որ բանը Գերագույն Աստծո աստավորությունը ինքը բաժանեց իրան կենդանեակների առանձին գիտակցությունները, այդ Ժեզնիձեից էլ լսելի կենսունակության բաներին, մասերին, որը 10 են, հա, ուրեմն գիտակցությունը մի հատ է, բանելի կյանքը պահպանող գործունեությունը մարմնի մեջ 10 հատ են, որը մենք քննարկեցինք, չէ, եւ 3 տեսակի բան կա, ծմատաշտիստլենիա, այդ որ այ որ կենթանյակը ինչի հետ է իրան նույնացնում, հա, դրանք էլ իրանք 3-ն են, ուրեմն այդ 3-ը դա, եթե ես սանսկրիտ լեզվով ներկայացնեմ, դա կոչվում է աթյատմիկա, աթիբաուտիկա եւ աթիդայվիկա, հա, որպեսզի բան չխորանանք այդ սանսկրիտ բառերի մեջ, ես չեմ սիրում այս թեմաները խորասուզել, էլի, այդ բաների մեջ ուղղակի կան ինչ-որ տեղեր, որտեղ եթե նույնիսկ մենք ոչինչ չհասկացանք կամ շատ խիտ քննարկեցինք, որտեղ հետագայում էս այդ որ կմտնենք արդեն կոնկրետ արարչագործության մեջ, մենք այդտեղ այս ամեն ինչ ինչ որ ես հիմա ասեցի, շատ մանրամասն ենք քննարկելու։ Ուղղակի հիմա ուպսի ֆունկցիաները հասկանանք, թե այստեղ ինչի մասին է խոսքը, չէ՞։ Ուրեմն եւ այդ 3 տեսակի այդ 3 տեսակի նույնացման սկզբունքները, չէ՞, դա 3 տեսակի բաներն են, էլի, տառապանքների աղբյուրներն են, որոնց հետ կենթանյակը ինքը գործ ունի նյութական աշխարհում։ Հիմա, ուրեմն, այսպես, ես սանսկրիտ բառը որ ասում եմ, դուք իրա վրա ուշադրություն մի դարձրեք, լսեք ուղղակի իմաստը, հա, հիմա, առաջինը դա աթյատմիկան է, հա, ընդհանրապես, երբ որ խոսքը գնում է այդ ատմիկա բառը, ատմա, խոսքը գնում է հոգու մասին, հա, աթյատմիկա դա այն տառապանքներն են, հա, որոնք իրանք գալիս են կենթանյակի ներսից, այսինքն որն է ներսից, դա նշանակում է, որ կենթանյակը ինքը տառապանքներ ունի, որոնք գալիս են իր մարմնից, չէ, եւ որոնք գալիս են իր մտքից, ընդ որում բանում այուրվեդայում արիացիները իրենք ես միշտ ասում եմ, որ ոչ մի նոր գաղափար չկա, չէ, այուրվեդայում արիացիները իրենք ասում են կա հիվանդության 3 աղբյուր, մեկը դա սխալ ռեժիմն է, երկրորդը դա սխալ գիգիենան, հա, երկրորդը դա բանն է, սխալ ռեժիմը, գիգիենան, սխալ ռեժիմը եւ ներվային վիճակը, այսինքն նեգատիվ էմոցիաները, իրանք ինչ են ասում, իրանք ասում են, որ իրականում, չէ, այդ ինչ որ հիմա ասում են փսիխոսոմատիկա, այդ փսիխոսոմատիկը իրականում առաջի անգամ քննարկում են արիացիները, կներեք ես անջատեմ, մոռացել էի, առաջի անգամ իրանք են քննարկել, չէ, եւ հիմա տեսեք դրա համար այս բանը այս առաջի կետը, որը ինքը կոչվում է աթյատմիկա, այսինքն տառապանք, որը գալիս է հենց իրանից հոգուց։ Եվ այդ տառապանքը ինքը սկզբում առաջանում է մտքի մեջ, որպես բացասական բաներ, բացասական էմոցիաներ, չէ, որ այդ բացասականը բանը կենթանյակի ներսում է, չէ, կատարվում։ Եվ իրանց ազդեցությունը տալիս է նյութական մարմնի
հիվանդություն։ Երբ որ նյութական մարմինը հիվանդ է, ինքը տառապանք է պատճառում, չէ՞։ Հիմա, եթե կենթանի դրա համար սոմատոժդիստրենիա, այդ դրա համար այլ այդ գաղափարը գալիս, չէ՞։ Հիմա տեսեք, երբ որ կենթանիակ իրան նույնացնում է այս մարմնի հետ, երբ որ իր մարմնի մասը, այդ ներքին օրգանները կամ նյութական մարմինը ցավում է, չէ՞, ինքը տառապանք է զգում։ Հա, երբ որ ասում է ատյատմիկա, այսինքն տառապանքներ, որը կենթանիա, որոնց իստոչնիկը, աղբյուրը գտնվում է կենթանիակի ներսում, հասկանում եք։ Հիմա հաջորդը դա աթիբաուտիկան է։ Աթիբաուտիկա դա նշանակում է այն, ինչ որ վերաբերվում է ուրիշներին։ Սա հաջորդ տիպի տառապանքն է, հա, այսինքն այդ մենք դες հետ շատ ենք չէ քննարկել, որ երեք տիպի տառապանք կա։ Կենթանիակը պատճառեց ինքը իրան, կենթանիակի տառապանք պատճառեցին ուրիշ կենթանիակները եւ այն տառապանքները, որոնք պատճառեցին բնական բնության ուժերը, տարերքները, չէ՞։ Հիմա աթիբաուտիկան այդ տառապանքներն են, որոնք ուրիշ կենթանիակներն են կալարել, չէ՞։ Այսինքն, այստեղ մտնում են մարդուն կարող է տառապանք պատճառի, կենթանին կարող է մարդուն տառապանք պատճառի, չէ՞։ Նույնիսկ միջատը, այն կամար, ոնց է այրեն, մոծակ, ոնց կարող է մոծակը մոռանալ, հա, նույնիսկ մոծակը, երբ որ կծում է, ինքը կարող է տառապանք պատճառի, չէ՞։ Ու խնդիրը մենակ դա չի, որ մի քիչ հետո քոր է գալիս։ Մենք բոլորս էլ գիտենք, որ մոծակները իրենք շատ փիս բաներ տեղափոխող են, չէ՞, հիվանդություններ։ Եվ այդ մի հատ փոքրիկ էակը ինքը կարող է գալ ընդամենը ինչ-որ մի գրամ արյուն խմելու համար մարդուն մահացու հիվանդություն փոխանցի։ Այսինքն այդ ինչ որ կոչվում է աթիբաուտիկա, դա այդ ուրիշ կենթանիակների տառապանքն է։ Եվ տեսեք, այդ դա էլ է, այդտեղ էլ է մտած Գերագույն Աստծո անձնավորությունը։ Հասկանում եք, այսինքն տեսեք, երբ որ մենք խոսում ենք այդ երբ որ կենթանիակը ինքը իրան է, չէ, բանանում, եւ ինքը ասում է մտքից է դա սկսում։ Որ ուժն է Գերագույն Աստծո անձնավորությունը, որը մեր կոնտրոլից դուրս է։ Տեսեք, օրինակ, եթե ես իմանամ, օրինակ, եթե ես գիտակցում եմ, չէ, եթե ես գիտակցում եմ, որ օրինակ, եթե ես ինչ-որ մի վատ բան եմ մտածում, այդ պահին ես բանը, ասեք, ես վնաս եմ տալիս իմ մարմնին։ Չէ, ես կաշխատեմ վատ բան չզգամ, չէ, բայց դա իմ ղեկավարության տակ չի։ Այսինքն կան ինչ-որ բաներ, որոնց վրա կենթանիակը ինքը նեգատիվ էմոցիայով ռեակցիա է տալիս։ Ցավ, տառապանք, չգիտեմ, ողբ, սա նա, չէ, էմոցիաները իրանք երկու տեսակ են, չէ՞ լինում։ Նրանք, որոնք որ կենթանիակին ուրախություն են պատճառում, եւ նրանք, ովքեր որ կենթանիակին մտցնում են վատ, ուրեմն բաների տրամադրությունների մեջ, չէ՞։ Եվ հիմա տեսեք, այդ կա ինչ-որ մի ուժ, չէ՞, մենք ասում ենք փսիխոսոմատիկա, հա, բայց ինչ-որ մի հատ ուժ պիտի լինի, չէ՞, որ միտքը, որը ինքը ընդհանրապես շոշափելի բան չի, կարողանա փչացնի օրգանի աշխատանքը։ Համաձայն եք։ Օրինակ ասենք, այդ ինչ մեխանիզմով է, էլի, ու բոլորը ասում են, բան, ենթագիտակցություն, այդ խեղճ ենթագիտակցությանը գտել են, ամեն ինչը գցում են իր վրա, հայրացիները ասում են ոչ, որովհետև դրա մեջ կա բանականություն, կա որոշում, որը քո կամքից դուրս է։ Դրա համար իրանք ասում են ենթագիտակցություն, այսինքն մի բան, որը քեզ չի ենթարկվում։ Այդ չենթարկվող ուժը, մենք ասում ենք դա հենց մերն է, իսկ այլացիներն ասում են դա գերհոգին է։ Տնավարի ասեմ էլի կներեք, որից դու խաբար չես։ Հասկանում եք։ Եվ այդ ուժը, որը ապահովում է այդ կապը,
որ էմոցիան ինքը կարող է վնասի մարմնին, հիմա այստեղ շուկադեվագոսվամին դա է ասում։ Ինքը ասում է այդ ուժը գերհոգին է, գերագույն Աստծո անձնավորությունն է։ Հա, եթե ուրիշ կենդանիակները կարողանում են քեզ վնասել, հա, դա ապահովում է գերագույն Աստծո անձնավորությունը։ Ինչու՞, որովհետև դու դրան ես արժանացել։ Եթե դու չես արժանացել այդպիսի կենդանիակների, այսպես էլի մաքսիմալիստական ձևով ասեմ, հա հիմա, դու ուղղակի ծնվում ես դրախտում։ Եվ միայն այդ հանգամանքը, որ դու ծնվել ես դրախտում, ինքը արդեն խոսում է նրա մասին, որ դու բարեպաշտ կենդանիակ ես, որը չի արժանացել ապրել այնպիսի մի վայրում, որ մի հատ մոծակը կարող է իր կյանքի վերջ տա։ Հասկանում եք, ուրեմն այս ամեն ինչը ինքը գերագույն Աստծո անձնավորությունն է որոշում։ Դրա համար ասեց կալայի հետ, ժամանակի հետ։ Ժամանակը ինչի համար է։ Չէ, ժամանակը այդ դա է, որ գերագույն Աստծո անձնավորությունը հիմա ինչ շուկադեվագոսվամեն ինչ է ուզում ասի։ Ինքը ուզում է ասի, որ գերագույն Աստծո անձնավորության վերաբերմունքը ինքը այդպիսին է, որ ղեկավարը մնում է ինքը, բայց որոշում կայացնելուց առաջ ինքը կենդանիակին ժամանակ է տալի։ Կենդանիակը ժամանակ ունի մտածելու, թե ինչ է անում։ Հա, եւ կենդանիակը ինքը հենց այդպես էլ սկսում է, չէ, գործել, չէ, որ ցանկացած գործողություն ինքը սկսվում է նուրբ մարմնի մեջ։ Միտքը ձևավորեց ինչ-որ մի հատ ցանկություն։ Անմիջապես սկսես պլանավորել այդ ցանկությունը ինչպես է կարելի իրականացնել։ Եթե կենդանիակի արժեքային համակարգը ցածր որակի է, միտքը իրան թույլ է տալիս բռնություն, դաժանություն, խաբեություն, խորամանկություն եւ այլն պլանավորել ցանկությունը կատարելու համար։ Եթե արժեքային համակարգը ինքը առաքինի է, այդպիսի բանականությունը միանգամից սանձում է մտքին։ Հա, եւ կենդանիակը ինքը վերանայում է իր ցանկությունը կամ վերանայում է թե միտքը ոնց պլանավորեց ինչ անի։ Այդ ինչ է այդտեղ տեղի ունենում, հա, ուժեղ առաքինի բանականությունը, նույնպես եթե պատկերավոր ասեմ, այդտեղ մտքին ասում է, բա դու չամաչեցիր։ Էս ինչ ես պլանավորում ընդհանրապես։ Հասկանում եք, չէ՞։ Ուրեմն այդ ամեն ինչը նշանակում է գերագույն Աստծո անձնավորությունը ինքը կենդանիակի մարմինը այնպես է կառուցել, որ կենդանիակը ցանկությունը ձևավորելուց մինչև, կներեք իմ մտի կոպիտ ասեմ, այլանդակ գործողություններ անելը ինքը ահագին ժամանակ ունի։ Եվ այդ ժամանակը ինքը ձևավորվում է մտքի եւ բանականության հարաբերությունների մեջ, այդ իրանց ֆունկցիաների մեջ, երբ որ միտքը ինչ-որ մի բան ձևավորեց, բանականությունը իր խոսքը ասեց։ Եվ եթե բանականությունը ինքը հակաճառեց, հա, հասկացաք, չի՞ որ ներքին process է գնում, որտեղ ժամանակ է տրվում կենդանիակին, որ ինքը վեշտակետու մասի չէ։ Ես էս ինչ է էսպես եմ անելու։ Հիմա, երբ որ կենդանիակը ինքը որոշումը կայացնում է, թե ինչպես է անելու, այստեղ շատ հետաքրքիր մի հատ իրավիճակ է առաջանում, որը ես ուզում եմ քննարկեմ, մենք հիմա տեքստի թեմայից մի քիչ դուրս եկանք, բայց վերադարձանք երեկվա տեքստին, էլի, այնտեղ ես մոռացել էի, որ կիսատ ենք թողել։ Այստեղ մի հատ շատ հետաքրքիր իրավիճակ է ստեղծվում, ինչի շուրջ։ Տեսեք, երբ որ կենդանիակը ինքը արդեն վստահաբար որոշում է ընդունում, որ ինքը պիտի արատավոր գործողությունների միջոցով իրականացնի իր ցանկությունը, գերագույն Աստծո անձնավորությունը սկսում է իրան կոպիտ պլանի վրա տալ այն ամենը, ինչ որ իրան պետք է, ինչ որ ինքը ուզում է, ինչ որ պետք է որ ինքը ունենա, որ հանցագործություն կատարի։
Հասկանում եք, բայց նույնիսկ այդ ժամանակ, երբ որ չգիտեմ, այ ուզում էի պլանավորեցի, որ սպանեմ։ Բանականությունս ինձ հետ կռիվ էր անում, չես ամաչում, բա ոնց է կարելի, բա էսի չէ, բա այնի չէ, բա խիղճը, բա բարիությունը, բա սա, չէ, ուզում եմ, այդ կռիվը բրծավ, ես որոշեցի, որ սպանելու եմ։ Ու ասենք գնում եմ խոհանոց, մեկ էլ տեսնում եմ սպանելու համար հարմար դանակ։ Եվ նույնիսկ այդտեղ, այդ որ մենք ասում ենք, բոլորը հասկանում են, չէ, որ կյանքի ամեն մի վայրկյանը դա ընտրություն է։ Ամեն մի վայրկյանում մենք ընտրում ենք, թե մենք ով ենք, ինչ ենք անում, ինչի համար։ Չէ, այդ ընտրությունը ո՞րն է։ Դա այն ժամանակն է, որը Գերագույն Աստծո ազնվորությունը մեզ տալիս է։ Ինքը տալիս է դանակ, ասում եմ, մի հատ հիմա այդ դանակը ձեռքդ պահի, մի հատ նորից մտածի։ Ռեալ ուզում ես սպանես։ Տեսեք, մենք ինքներս մեր մասին այդպիսի գրում ենք այդպես ֆիլմեր եք նկարում, չէ, որ կան ազնվորություններ, որ ինքը հասավ մինչև դանակին, հետո երբ որ դանակը իր ձեռքը բռնեց, մի անգամից շպրտեց, ասեց չէ։ Երբ որ դանակը վերցեցի, հասկացա, որ չեմ կարող ուրիշի փորը մտցնեմ։ Իսկ կա որ վերցնում է աչքերը հաճույքից փայլում են։ Ինքը ասում է Աստված իմ կողմից է, տես նույնիսկ ինձ այն զենքը տվեց, որը ինձ պետք է, որ ես կարողանամ այդ սրիկային սպանեմ, որ իմ ուզածը անեմ։ Հասկանում եք, այսինքն Գերագույն Աստծո ազնվորությունը այդ ժամանակն էլ է տալի։ Եվ երբ որ կենդանիակը ինքը ժամանակի ընթացքում ամեն տեղ ասեց, որ ինքը այսպես է անելու, չէ՞, հիմա այսպես է ուզում, ինքը հաստատեց։ Նյութական աշխարհը արարված է նրա համար, որպեսզի կենդանիակները իրենք կարողանան հնարավորություն ունենան իրականացնել իրանց արատավոր ցանկությունները։ Նյութական աշխարհը հոգևոր աշխարհ չի։ Մենք սա պիտի հասկանանք։ Հասկանում եք, սիրելիներս, չէ՞։ Եվ այդ ժամանակ, կենդանիակը ինքը հնարավորություն է ստանում, ուրեմն, հացագործություն կատարելու։ Չէ՞։ Հիմա մենք կարող ենք ասել, ես իմ համար նստած էի։ Ինչ որ մեկը այնտեղ որոշեց, ոնց են ասում ժամանակակից ֆիլմերում, ոչ մի անձնական բան, կներես, չէ, ոչ մի մեղք չունեիր, ուղղակի հայտնվեցիր ոչ այնտեղում, ոչ այն ժամանակ, ու հիմա ինձ խանգարում ես, ես ստիպված քեզ պիտի սպանեմ։ Ես ընդունում եմ, որ դու մեղավոր չես, բայց խանգարում ես, կներես։ Չէ՞։ Մենք այդպես ենք, չէ՞ ասում։ Բայց իրականում իրականությունը լրիվ ինքը ճշմարտությունը ուրիշ կետում է սկսվում։ Ինքը սկսվում է հարցից։ Իսկ ո՞նց եմ ես ինքս ինձ բերել մի տեղ, որտեղ ապրում են հանցագործները։ Եվ որտեղ ես այդ հանցագործներին ամեն վայրկյան կարող եմ հանդիպել։ Չէ՞ որ ես ինքս եմ, եթե մենք հասկանում ենք կարմայի գաղափարը, ճակատագրի գաղափարը, մենք դի հասկանանք, չէ՞։ Մենք ինչ ենք ասում։ Տիեզերքը, մոլորակը, այդ մոլորակի վրա պետությունը, հասարակությունը, ազգը, ընտանիքը, որում ես ծնվել եմ, այդ ամեն ինչը ես ինքս եմ ինձ հետ արել։ Ոչ թե Աստված կամայական նստած ասում է լավ սպասի թող սա ծնվի նեգր, ըլնի ճորտ, սա էլ ծնվի անգլիացի եւ ըլնի կամ հրյա եւ ըլնի աշխարհի։ Այդպիսի process չկա։ Ես ինքս եմ ինձ բերել այնտեղ, օրինակ Աստվածամերժության դարաշրջան։ Որտեղ Գերագույն Աստծո ազնվորությունը հավաքում է արատավոր կենդանիակներին։ Հիմա ես ոնց եմ հայտնվել այստեղ։ Ինքս եմ, չէ՞ ինձ բերել։ Հասկանում եք։ Այսինքն դա միշտ այդ թեման է։ Ես չեմ կարող ինքս մտնեմ ջուրը եւ ասեմ ինչի ակուլան ինձ կերավ։ Չեմ կարող ասել ես մտել եմ ջուրը, բայց մեդուզան պիտի որ ինձ տեսնի 100 կիլոմետր են կողմ գնա։ Այդպիսի բան չեմ կարող պահանջել։ Եթե ես մտել եմ ջուրը, ես ինձ վտանգել եմ այնտեղի ապրողների տեսանկյունից, չէ՞։ Եթե ես մտել եմ ջուրը, ես պիտի թրջվեմ։ Եվ ամեն վարքյան կարող եմ չհանդիպել, բայց կարող եմ հանդիպել։ Եվ այդտեղ ընդհանրապես դա անարդար չի, դա արդար է։ Որտեղ իմ սկզբնական որոշումը դա եղել է դա, որ ես ինձ բերել ու մցրել եմ ջուրը։
Համարելով, որ այդ ջուրը կարող է ինձի հաճույք պատճառի։ Առաջի հայացքից տեսնում ես խաղաղ ջուր է, չէ՞, լիքը հավես։ Չէ՞։ Բայց այնտեղ թե ինչքան բաներ կան, ինչքան վտանգներ կան մարդու կյանքի համար, այն դույն բանը դա է։ Եվ մենք սա պիտի հասկանանք։ Եվ այ հիմա արիացիները այդ որ ասվեց, չէ, որ ինքը մտավ 1, 10, 3, այսինքն ինքը այդտեղ մտավ։ Ինքը մտավ այնտեղ, որտեղ գիտակցությունը կապվեց նյութական մարմնի հետ։ Այդ ինքը կապեց։ Հա, այդ ինքն այնց արեց, որ մենք մոռանանք մեր հոգևոր մարմինը։ Հասկանում եք, սա իր էներգիան է փակում մեզ։ Հա, ինքը մտավ 10 այդ կեսագործունեության ֆունկցիաների մեջ, չէ, որտեղ ինքը որոշեց, թե մարմինը ինքը ինչ վիճակում պիտի լինի, թե ինքը դարապես ոնց պիտի աշխատի։ Այն ինչ որ կոչվում է մարմին որպես համակարգ։ Մենք տեսանք, որ այդ 10 կետերը եւ ինքը որտեղից է սկսում, հիմնականում շնչառությունից։ Հա? Որտեղ շնչառությունն է այն ամենահաճախ սնունդը, որի կարիքը մենք ունենք։ Արագ շնչառությամբ մենք ապահովում ենք մեր գոյությունը, հետո նոր ապահովում ենք կերակուր, այսինչ ինչ պաշտպանություն, եսիմինչ։ 2 րոպե վերանը փակում են, դու չկաս։ Հասկանում եք, սիրելիներս, չէ՞։ Ուրեմն այդ ամեն ինչը ինքը մենք տեսանք, որ գերագույն Աստծո եւ վերջի տառապանքը, որը ինքը կա, դա աթիդայվիկան է։ Աթիդայվիկան դա վերաբերվում է բարձրյալ ուժերին, այն տառապանքներին, որոնք տալիս են կիսաստվածները։ Այսինքն տարերքներից բխող տառապանքները, չէ՞։ Դրանք են ջրհեղեղները, չէ՞, հակառակը, բան էլի։ Զապսուխը։ Մի րոպե նայեմ, էլի, հա։ Երաշտները, չէ՞, այսինքն երբ որ ուտելիք չկա, ջուր չկա, հա, կամ հակառակը, արևը շատ է, այրում է, ոչ մի բան չի աճում, եւ այլն, չէ՞, այսինքն տարերքները։ Տարերքները իրենք կարող են կենդանիակներին տառապանք պատճառել։ Հիմա դա նույնպես պատահական չի։ Չէ՞։ Ու տեսեք, եթե մենք մի հատ ուշադիր նայենք, ես դա արդեն քննարկել եմ, չէ՞, մենք անմիջապես կտեսնենք, որ կետեր կա, որ կենդանիակը իրան այնպես է պահում, ոնց որ ուղեղը անջատված լինի։ Եվ ես դա բերում եմ հենց մեր օրինակով։ Չէ՞, տեսեք, դարերի վեր, չէ՞, մենք պարսիկները, ինչու՞ չէ, թուրքերը ապրում ենք մի վայրում, որը ինքը երկրաշարժերի վայր է։ Բոլորս գիտենք, չէ, որ մենք ապրում ենք մի վայրում, որտեղ ամեն վայրկյան կարող է լինի երկրաշարժ։ Օրինակ այդքան Արարատը սիրում ենք, չէ, Աստված կարոտ պահի, թթու, հա։ Դուք պատկերացնում եք, ասենք, ինչ կլինի այս տարածաշրջանում, եթե հանկարծ Արարատը զարթնի։ Հրաբուխ է, չէ, ինքը։ Պատկերացնում եք, ինչ տեղի կունենա։ Այդ ահռելի սարը, եթե հանկարծ սկսի թքել են ամեն ինչ, ինչ որ սարը թքում է, երբ որ զարթնում է։ Չէ, բայց մենք միևնույնն է, մնում ենք այստեղ ապրելու։ Օրինակ կենդանիները, եթե իրանք մի անգամ մի տեղում ինչ որ մի վատ բան են ստանում, իրանք այդտեղից խուսափում են։ Ես ընկերուհի ունեմ, ինքը շշմած էր մնացել, սեփական տան մեջ է ապրում, այս վերջի պատերազմից առաջ, երբ որ ես իրան տեսա, ինքը ասեց, գիտես, ասեց, ինչ որ մի բան է եղել, ասեց, ես вообще չեմ հասկանում, ասեց, ամբողջ ընտանիքով շշմած ենք մնացել։ Во-первых, մենք չենք հասկանում, թե այդքան
այդ բաներից որտեղից առաջացան, ասի ջարել։ Ասեց 3 ամբողջ օրը առավոտից մինչև ուշ գիշեր մեր այս հողամասով միլիարդավոր ասեց բան ջան, ասեց էլի ոնց որ ասեց բանով ասեց իրար հետևից միլիարդավոր մրջյուններ առավոտից երեկո մեր տարածքը լքել են թողել գնացել։ Պատերազմը հետո 2 օրից պատերազմ սկսեց։ Ինքը ասեց всё, էս էր։ Հա պատերազմը ավարտվեց 3 օր հետո այդ նույն արդեն այդ շարանը ես տեսա, այդ նույն շարանը վերադարձավ հետ։ Հասկանում եք, չէ՞։ Բայց այդ մի հատ ինչ որ ուժ կա, չէ՞։ Ուղղակի ինչ ուժ է, որ մարդկանց ստիպում է, որ իրանք ապրեն անապատում։ Օրվեսնեք այդպես բավականին էլ ագրեսիվ ազգեր են, կռվարար են, չէ՞։ Օրինակ թուրքերը իրանք եկել են ինչ են արել, հույներից, հայերից, սրանից, նրանից, ազգերով ոչնչացրել են պետություններ, ավիրել, բան նստեն մեր այդ բոլորի տեղը, չէ՞։ Հա, ու եթե դες տնավարի ասեմ, մեն շատ համով թիքյաներ են, չէ՞ վերցրել։ Հիմա էլ աշխարհի ամենալավ հանգստավայրերից են, եսի ինչ եմ, որտեղ էսի բնություն ունեն, հայ բույն, չէ՞։ Բայց կան բաներ, ազգեր, որոնք իրանք նույն ձևի կաչիվի էլի, այդ որ ստեղից այնտեղ են գնում, հայերեն չգիտեմ, նորից չնայեմ, այսօր շատ բառեր նայեցի։ Հա, այդ կաչիվի պլեբինա իրանք գնում են եւ անապատն են վերցնում ու այդտեղ ապրում։ Այլոցի որ ուժն է ստիպում։ Չէ, պիտի բանականությունը անջատված լինի, չէ՞ որ մարդ գնա ու մնա այնտեղ, որտեղ որ ապրելը դժվար է։ Դուք մոտավորապես պատկերացնում եք այդ վայրերում ինչ է նշանակում սարքել էմիրատներ։ Ինչքան ճիք է այնտեղ պահանջվել։ Ինչքան պայքար բնության հետ։ Հասկանում եք, չէ՞։ Ուրեմն այդ ուժը պետք է հասկանանք, որ մի կողմից, չէ, կիսաստվածները, այսինքն տարերկների ղեկավարները, իրանք երբեք հենց այնպես ոչ մի բան չեն անում։ Օրինակ ասվում է, որ Տեր Շիվան ինքը երկրաշարժեր է կազմակերպում այնտեղ, որտեղ որ առևտրականները կողոպտում են մարդկանց։ Այսինքն թերակշռում են, խաբում են, վատ որակի բաներ են վաճառում, հա, երբ որ առևտրականները իրանք ազնիվ չեն, Տեր Շիվան այդտեղ երկրաշարժեր է կազմակերպում։ Չէ, որ այսպես նայում ենք, հա, կարող ենք ասենք կներեք, էլի աշխարհում հիմա ինչի տեղ կա, որտեղ առևտրականները ազնիվ են, բայց երկրաշարժերը ինչ որ կոնկրետ տեղերում են, չէ՞։ Հասկանում եք, այդպես էլ կարող ենք ասենք, դրա պատասխանը կա, երբ որ կգա Շիվայի հերթը, ես այնտեղ հիմա հիշեք այդ հարցը, այդտեղ այդ հարցին կպատասխանեմ։ Բայց ուզում եմ ասեմ, որ գլխավոր բանը, որ մենք պիտի հասկանանք, որ տարերկները, հա, իրանք երբեք հենց այնպես տեղը ոչ մեկին նեղություն չեն տալիս։ Երբ որ գալիս է ժամանակը, որ տարերքը ինքը սկսում է ինչ-որ գործողություն անել, մենք պիտի հասկանանք, որ կիսաստվածները գործում են ըստ Աստծո կամքի։ Հասկանում եք։ Եվ ուրեմն այ գերագույն Աստծո ազնվորությունը ժամանակի մարմնավորման հետ միասին մտավ այս բոլոր կետերը, որը մենք ձեզ հետ քննարկեցինք, ինչ հասկացանք ամենագլխավորը։ Եթե մենք հիմա մի հատ էլ վերցնենք այն տեքստը, որը այսօր կարդացինք, չէ՞, մենք ստացանք, որ գերագույն Աստծո ազնվորությունը ինքը իրականում ոչ մի կարևոր ֆունկցիա կենդանիակներին չվստահեց։ Ինքը ամեն ինչը պահեց իր ղեկավարության տակ։ Եվ նյութական աշխարհի ձևավորումը, եւ այդ աշխարհում կենդանի էակների մարմինների ձևավորումը, եւ այդ մարմինների աշխատելը, հա, թե այդ մարմինները երբ ինչպես ոնց պիտի ծնվեն,
Թե այդ մարմինները երբ, ինչպես եւ ոնց պիտի վերանան, բոլոր process-ները Գերագույն Աստծո անձնավորությունը պահեց իր ղեկավարման տակ։ Եվ կարող ենք ասել, որ այդ պահից սկսված աստվածամերժ կենդանի էակները չի բանալով նույնիսկ, որ իրականում Աստծուն են ատում, ատելով բնության բոլոր օրենքները, որոնք իրենց դարձնում են ժամանակավոր եւ խոցելի, փորձում են գիտություն զարգացնել, որպեսզի հաղթեն Աստծուն։ Եվ իշխանությունը վերցնեն իրանց ձեռքը։ Այդ հետաքրքիր գործընթացը շատ հետաքրքիր արտահայտություններ ունի հիմա, հենց այս պահին, երբ որ մենք դες հետ ապրում ենք։ Երբ որ տեխնոլոգիաները հասել են այնտեղ, որ գիտնականները եւ էլիտան ինքը մենք հիմա նույնիսկ չենք կարող պատկերացնել, թե մարդկային հասարակությունը մարդուն ղեկավարելու համար ինչպիսի ձեռքբերումներ ունեն։ Եվ ամենահետաքրքիրը դա է, որ Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը չի դիմադրել։ Ինքը թույլ է տվել, որ այդ ամեն ինչը տեղի ունենա։ Ես ունեմ պատասխանը, թե ինչու համար։ Բայց վախենում եմ, որ այդ պատասխանը ձեզ դուր չի գա։ Դրա համար ես այդ պատասխանը չեմ բարձրաձայնի։ Բայց մտածել այս հարցի շուրջ, կարծում եմ, որ կարելի է։ Մենք վաղը մի քիչ կքննարկենք, դեռ կանդրադառնանք այս հարցին, որտեղ վաղը մենք դες հետ կխոսանք Աստծո ողորմածությամբ գերհոգու այդ որոշումների մասին, հա, ինչ է նշանակում ընդհանրապես Գերագույն Աստծո անձնավորությունը մտավ նյութական աշխարհ որպես գերհոգի, այսինքն որպես մի անձնավորություն, որը թեկուզ եւ թաքուն, բայց ղեկավարում է նույնիսկ ատոմի գործողությունը։ Եվ այսօր այսքանը։ Ստեսություն։